Ինչու է Բագրատ Սրբազանը ընտրել հենց հոկտեմբերի 2-ը մեծ հանրահավաք անցկացնելու համար, արդյոք պատահական էր այդ ընտրությունը և ինչ կապ ունի այն արևի խավարման հետ, բացառիկ մանրամասները ներկայացնում հայտնի աստղաբան Գարնե Սարգսյանը. Ես կարծում եմ, որ պատահականություն չէ, ըստ երևույթին իրենց շրջանակներում կան ազիկ, եթե անձամնա չէ, բայց օգնականների շրջաներում կարող են լինել մասնագետներ, որոնք ուղղթեն, որտեղ խավարումը նա մեծ հզոր էներգիա է պարունակում, իսկ իր քարտեզում նա ծնվել է ցուլի վերջին օր, ցուլի վերջին օրվա, բայց միևնույն է արևը ձգտում է դեպի հաջորդ կենդանակերպ, այդ խավարումը, ես ասեմ, չէ, երկորյակների համար, ասենք ցուլի վերջ 29 աշյան քանի րոպե ինքը այդ սահմանագծում են և այս խավարումն են դրական ինպուլսներ են տալիս։ Նրա մոտ ավելի բարենպաստ եղել մայիս ամիսը, հենց իր ծննդյան ժամանակահատվածում շատ բարենպաստ էր, այդ մոլորակային դիրքավորումները նրան օգնեցին, ցույց տվեց իր ներուժը, պոտենցիալ հնարավորությունները, ակտիվացում կարող է լինել և հնարավոր է ինչ-որ խորհուրդ տված լինել, բայց նա պետք է ուշադիր լինի իր կողք, իր շրջանակներում, իր մտերիմ այդ անձանցից, ամեն մեկին չի կարելի վստահել, նա նրա մոտ սև լուսինը պլուտոնի հետ կույսում է, շատ հեռու պետք է լինի քրեա օլիգարխիկ տարեր, դա ուղղակի ես բացատրում եմ պլուտոն, քրեա օլիգարխիկ տարեր, սև լուսին, որոնք նաև ունեն վատ համբա, հետագայում եթե ինչ-որ բան այն չլինի, նա ճանապարհից շեղվի, ապա այդ նույն մոլորակն, այդ նույն պլուտոնը կույսում կվնասի նրա առողջությանը, պլուտոն դա ուռուցքային երևույթներն է, սև լուսինն է, սև ուռուցքային երևույթները։ Հուսանք, որ այդպիսի բան չի լինի, խոհեմ կգտնվեն, մեր ժողովրդի իրավունքն է, ժողովրդը միշտ պատրաստական պետք է լինի իր շահերը պաշտպանելու, բայց ժողովուրդը պետք է լինի նաև սթափ մտածողությամբ հասկանա խելամիտ, այո, խելամիտ պետք է լինի, եթե նրա շահերը ոտնահարվեն, ժողովուրդը պետք է բնականաբար դուրս գա, բայց եթե դուրս է գալիս, պետք է խելամիտ քայլերը գնա և մտածի, որովհետև մեր յուրաքանչյուր քայլի համար հետագայում մենք պատասխան ենք տասիրելի ինունը, եթե ինչ-որ մեկին ընտրում ենք, հետագայում էլ ընտրություններում դրա մասին կխոսեմ, դուք իմացեք, որ ձեր փոխարեն ուղղակի 4-5 տարի այդ բյուրոկրատիան, ղեկավար մարմիններ ձեր փոխարեն որոշումներ են կայացնելու, մտածեք ձեր քայլերի համար, սիրելի հետևորդներ։